Նախկին օթաչյուները վարչապետին առաջարկում են որոշ ժամանակով սարեցնել 2006 թվականից իրենց չվճարված հաշմանդամության թոշակները։ Մեր գումարները մեծ է։ Սարեցնեն որոշակի ժամկետով, ելնելով պետության, տնտեսության, սոցիալ-տնտեսական ներկավիճակից։ Գոնե հաջորդ տարի սկսեն ամսականը վճարել։ Կառավարության շենքի առջև հավաքված նախկին օթաչյուները նշում են, որ պատրաստ են գնալ զիջումների, թեև իրենց խապված են համարում։ Մեզ էս 10 տարիա կերակրում են, որ Սևանում ունեք հողեր, այդ հողերը կվաճառվի, ձեր գումարները կտան։ Սակայն մենք ամառը բացահայտեցինք, որ այդ Սևանի ափամերձ տարածքի 800 մետր հողը գոյություն չունի։ Մեր այդպես կոչված հայկական ավիաուղիների հատկացված հողատարածքը 11 հեկտար գտնվում է ափամերձ տարածքից մոտ 300-500 մետր հեռու, ոչ մի արժեք իրանից չի ներկայացնում, եւ վերջերս էլ պարզաբանվեց, որ այդ հողը ոչ թե հայկական ավիաուղիներիննա, այլ ընդամենը կառուցապատման իրավունքով մինչև 35 թվականը հատկացված է հայկական ավիաուղիներին։ Բանակում խաղաղ պայմաններում զոհված զինծառայողների մայրերը եւս այսօր կառավարության շենքի առջև էին։ Անահիտ Մկրտչյանն ու որդու Արայիկ Ավետիսյանի մահվան 15-րդ տարելիցը լրացել է մեկ ամիս առաջ, ասում է, թե պայքարելու է միջև արդարադատության հաստատումը։ Տղայիս սպանել են 5 հոգու ներկայությամբ, սպանություն կատարող անձը անհայտ լինելու պատճառով 2009 թվականին գործը կասեցրել են։ Կառավարության շենքի առջև հավաքված Նաիրիտ գործարանի նախկին աշխատակիցներն էլ խոստացան հաջորդ անգամ կտրուկ քայլերի դիմել, եթե վարչապետը չհանդիպի իրենց հետ։ Կառավարության առջև բողոքող քաղաքացիներին այդպես էլ որևէ մեկը չընդունեց։